Kıntıren mermiyüz masına gitsin. Yete unen kere kozazan kıntıren. Alo. Ayo. Barıvcız. Barıvcız. Շատ լավ։ Մենք ողջունում ենք ձեր հաղորդաշարը եւ ցանկանում ենք բոլոր-բոլորին առողջություն, երջանկություն։ Ես չեմ ուզում ասեմ այն խոսքերը, որոնք քիչ առաջ ցանկացին, սրբացնելու մյուս խոսքերը։ Ուղղակի կարծում եմ, որ շատ լավ մարդ եք, շատ լավ բարի գործեր եք անում։ Այդ լավ։ Եվ բոլոր մեծահասակներին ցանկանամ ասեմ, որ կարևորը հեռուստացույցը չի, կարևորը հաղթանակն է, մասնակցությունն է։ Այո։ Այդքան մի բան, եւ կարելի է երկրորդ։ Ամեցեք։ Թեկուզ ամբողջ աշխանելիս նվիրեն, ինձ համարին պարավ յարս թագետան, ոտից գլուխ պետրանքներով զարդարվեն, ինձ համարին պարավե յարս թանգեթան։ Այսքանը չեմ ուզում շատ երկեք։ Ապրեք, դուք մեզ մոտ է եղել եք, մրցանակ ստացել եք։ Ուրեմն մենք ձեզ, ես զգացի ձեր տոնայնությունից, մի խոսքով ադամանդ եք։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստացույցի տողներ, մեր 7-րդ մասնակիցն է մոտեցել, ներկայացեք ընտրեմ։ Գրեյան Երևան Ծոսեպի, ծնվել եմ Կալինինոյի շրջան Մեծավան գյուղում, որից 6 ամսը գան ժամանակ զրկվել եմ ծնողներից, ոչ քուր ունեմ, ոչ եղբայր ունեմ, բարի մարդ կանց, սենց բարի մարդ կեիք միշտ էլ են, ամեն մեկը մի շոր տալով, մի կտորած տալով ազնիվ ձևով ապրել եմ, հիմի գնացել եմ բանակն ազնիվ ծառայել եմ, 3 տարի կես ծառայել եմ, եկել եմ, հիմի էլ ազնիվ հոգով աշխատում եմ, օրական աշխատում, օրական ապրում եմ, իմ օրական աշխատանքի մի տիկին էլի ընդնից էլ խիղճ մարդիկ կա, տալիս եմ նրանց, օգնում եմ։ Ապրես, ապրես Երևան, քանի տարեկան ես, քանի տարեկան ես? 70, հոգոստոսի, 12-ին 1536 տվի, շինարարերների օրն եմ ծնվել, լավ էլ շինարար եմ։ Ապրես, ապրես, ողջունում ենք։ Լավ շինարար եմ, շատ մեծ գործեր եմ արել, սիրելի հարազատներ, շատ մեծ գործեր եմ արել։ Այն կողմն այն, որտեղ քեզ հեռուստայի տողներ է դիտում, երկու միլիոն մարդ է։ Ամանջում եմ, շատ նայողներ կան ինձ։ Ամանջում ես, ինձ թվում է ես ուզի չենք ամանջում։ Չէ։ Խաղի կանոնները գիտես, նստում են գնաց, Երևան են, Երևան, վերջ անգամ երբ եք նստել գնաց Երևան։ 20 տարի սրանից առաջ Արխանգելսկից եկել եմ Մոսկվա, Մոսկվայից Հոդանավով եկել եմ հետո։ Այ հետո գիտե, ես դիմում եմ մեր երկաթ գծի ղեկավարությանը, բայց իրենք չեն տեսնում, որ մարդիկ 20-30 տարի չեն նստում գնաց, եկեք աշխուժացնենք այդ ամենը, միասին։ Շարժում ենք, պտտեք, հետուր գնացիր։ Առաջի անգամն է։ Ոչինչ, պտտի, պտտի։ Հարգելի Երևան, Մասիս քաղաքն ենք, 25 միավոր։ Ուշադիր լսում ես, ուշադիր, այս օրերին, որ համաստեղության մեջ է երկիր մոլորակը, նորից կրկնեմ, այս օրերին, որ համաստեղության մեջ է երկիր մոլորակը, չի գիտես, միատել ենք պտտում և կբացենք առաջ տարը, պտտի, պտտի, Երևան, այս օրերին, որ համաստեղության մեջ է երկիր մոլորակը, բացեք երկու տար,
չի դես, եկեք մեկ անգամ էլ պատահենք։ Եվս մի երաժշտական կատարում ձեզ համար։ Չեք կարող այդ ձեռք սխմել։ Գնա տերտերի ձեռքը պաչի, իմ դիմի ախր հարգի հարգելը ձեռք սխմելնա։ Փչացնում եք ամեն ինչ։ Տերտերի ձեռք պաչի։ Բա վաղը տերտերը կգրեն կասեն եսի մի։ Էդ են սպասում սրիկայաբար որ մի բան գրեն։ Դուք եք կանգնած իրենք ջրաղացին ջուր եք լցում։ Բա ինչ եք անում։ Եկա մոտը ձեռը սխմելու ուրիշ բաներ։ Ախր մեր երեխաներին, մեր ծնողներին, ձեր արած հրաշքները։ Երվան, եկեք, իրար հարգենք, մենք, ախր դուք չեք հասկանում, բոլոր աշխարհն ասում է ինչ լավ հաղորդում է, դուք ուզում եք այս հաղորդումը խապանել, դուք ստեղ նստած, ամբողջ օրը հուշելով, տիկին, դուք մի րոպե գրքերը վերցեք, ստեղից դուրս եկեք, խնդրում եմ, հենց իմի դուրս եկեք ստեղից, անեք դուրս իրան ստեղից, մեկը եկել է, գրքերը բերում, կարոզում է, մյուսը բանա, դուրս եկեք, ասում եմ, տիկին, դուրս եկեք ստեղից, հաղորդումը չի շարունակվի, վերջ։ Խնդրում եմ, դուրս եկեք այստեղից։ Դուրս եկեք, ասում եմ, չի շարունակվի հաղորդումը։ Չի շարունակվի հաղորդումը, դուրս եկեք։ Եթերում գովազդ է հարգելի երուստեի տողներ։ Շարունակում եմ ես
Հաղորդումը կներեք մի քիչ։ Եվ Երևանին շնորհում ենք հերոստացույց։ Նորմալ ամեն ինչ մտած։ Եվ ունենք խնդրեմ նստեք ձեր նվերը։ Հարգելի հերոստայի տողներ, ունենք երախոսազանգ, լսենք մեր հերոստայի տողին։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարգելի Կարապետյան, մենք ամեն կիրակի մեծ սրտի թրթիրով սպասում ենք այս հաղորդմանը, ամբողջ ընտանիքով նստում ենք, հաճույք ենք ստանում, հարցերին մենք էլ կարողանում ենք պատասխանել, բան, բայց երբ որ գալիս է նվերներ տալու պահը, ազնվությամբ ներվայնանում ենք տանը նստած։ Ես խնդրում եմ, որպես հեռուստադիտող իմ առաջարկը ընդունեք, վերանայեք խաղի նվերներ տալու մասը, էլի, թող ամեն մեկը իր միավորներով նվեր ստանա։ Գիտեք ինչ, ես հասկանում եմ, որ շատերը պարզ է, որ գուցե եւ կարիք ունեն հեռուստացույցի, որտեւ հին հեռուստացույցներ ունեն։ Իդեպ խաղը 90%-ով հենց դա նկատի ունի, որ մարդիկ ունենան երկրորդ հեռուստացույցը, որ երեխաներից կախում չունենան տան մեջ, մեկը չասի եկեք ֆուտբոլ նայենք, մյուսը չգիտեմ, որ ասենք մեծահասակը ունենա այդ հնարավորությունը, բայց ոչ 100%-ով, 90, ասենք թե այնպես լինի, որ խաղի ինձ հուզում է ավելի շատ, որ ես հարց եմ ուղում մասնակցին, դահլիճից 10 հոգի գորմեն Փիրյուս, ուրեմն պաստորեն այդ անձնավորությունը կրկնում է Փիրյուս, խաղի իմաստը կորում է, ուրեմն ես խնդրում եմ, ուրեմն մեր հյուրերին դահլիճի, որ չհուշեն, եւ եթե այսպես հուշեն, ուրեմն մյուս կիրակի դահլիճում հյուրեր չենք ունենա, որտեղ իմաստը կորում է եւ շատ լավ չի, ուրեմն մասնակիցը պետք է, մենք կօգնենք մասնակցին, եւ տեսնում եք բոլորին օգնում ենք։ Այո, այսքանը շնորհակալություն ձեզ, շնորհակալություն մեր 8-րդ համարի մասնակիցն է, ներկայացեք, խնդրեմ։ Հասալյան Լենա։ Այո, տիկին Լենա, ով է ձեզ հետ։ Իմ Թորնիկը։ Թորնիկը, թող ներկայանա եւս։ Հասալյան Արմենն է։ Շատ բարի, ինչա Թորնիկը, ուզում եմ ասմունքի, թե ինչ ես ասմունքի։ Դե ասմունքի։ Ոչ մի ժողովուրդ կռիվ չի ուզում, միայն խելագարներն են կռիվ երազում, Երանի նրան հազար Երանի, ում ժողովուրդը որդի կանվանի։ Այդքան կարճ։ Շատ լավ, մենք ես հիմա նվեր կբերենք, կես կնվիրենք, խնդրենք, որ, ահա, խնդրեն վերցրա և նստի տեղը թող տատիկը մնա։ Տիկին Լենա, խաղի կանոնները գիտեք։ Այո, տեսել եմ, հարևանիսում։ Այո, եկեք շարժում ենք, խնդրեն։ Ես պտիկ։ Այո, պտտեք։ Ալավերդի հասանք 60 միավոր։ Ուրեմն ուշադիր լսում եք։ Ըստ արևելյան հորոսկոպի 2007 թվականին ինչի տարի է լինելու։ Այս տարին շան տարի է։ Մյուս տարին ինչի տարի է լինելու։ Արդյո՞ք։ Ոչ։ Եկեք մեկ անգամ էլ պտտենք։ Խնդրեմ։ Խնդրեմ պտտեք։ Ուշադրություն, ուրիշ տեղեք։ Ուշադրություն եղեք։ Տիկին Ելենա, ուշադիր լսեք։ Ըստ արևելյան հորոսկոպի 2007 թվականին ինչի տարի է լինելու։ Այս տարին շան տարի է։ Գարան։ Առաջ տարը բացեք։ Վագրի։ Բաբա չի։ Վայա, բայց վագրի չի։ Մեկ անգամ էլ պտտեք։ Վարաս, հա երևի։ Վարաս, վարաս, այո, վարաս, վարաս։ Այո։ Դա բարենք տիկին Երևանը։ Տիկին Լենա,
Լենան ունի 70 միավոր։ 100 միավոր էլ մեր կողմից, 170 միավոր տիկին Լենա։ Կարելի է ողջունել ցավատանը։ Ողջունի։ Ես ողջունում եմ ԱՄՆ-ի բոլոր ազնագազմին, հանձնում եմ ձեզ, Վիգան Կարապետյան։ Հետո ողջունում եմ հերու թեմոտի հարազատներին, ցանկանում եմ առողջություն, երկար տարիների կյանք, հանձնում եմ Ռիմայի եւ Ժորայի 70-ամյակը, ցանկանում եմ առողջություն, երկար տարիների կյանք։ Եթե թույլ կտաք, մի քարյակ երգեմ իրանց։ Երգ։ Ճամփորդեն, ճամփի ծուրբան, ճամփորդեն, ճամփի ծուրբան, կազբարո ջան, սիրեկան, սիրտս չես մոտ կթողնեմ, սիրտս չես մոտ կթողնեմ, չեղնի մանաս անյուման, շամամ լանջե, շապաղ լանջե, մեկը մեկ համպյուր, հալալերա, հալալերա, հալալերա։ Ապրես, դիկին դիելն է ինչ նվերեք ուզում ստանալ։ Հավը տանեմ, ոչ տուն ունեմ, ոչ տեղ։ Վարդով եմ ապրում 18 տարի, իմ աղջկա և երկու թոռնիկներից հետ, որից մեկը 25 տարեկան երկրորդ կարգի հաշվան դամը, ինչ կուզեք են էլ տվեք, մերնեմ ձեր ջան, այնքան գոհ եմ, ինչ կուզեք ձեր կամքով ցած։ Հա, բայց դուք պետք է որոշեք։ Որ ասեմ, ամոթ եմ անում, այդ պտի շնորհավորի իմ հարևանուհին, իրա ինքը ինձ ընդառաջեց ձեզ մոտ, իրանց տուն միշտ եթում ենք, տելևիզոր ենք նայում, ազատ գնա, հա, Մերնեն ջանից, դրա համար, ինքը եթե կլսի, չգիտեմ, ասես ես չեմ նեղվում, բայց դե հասկանալի է, հասկանալի, շատ շատ շնորհակալություն բոլորիցս։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։ Քանչեն թավները տանը, բոլորիս ձեզ շնորհակալ են։ Հարգելի ուստի տողներ, ունենք հեռախոսազանգ, լսում ենք ձեզ ուշադիր։ Ալո։ Այո։ Բարի երեկո, Տիգրան Կարապետյան։ Բարև ձեզ։ Ես հիմա այդ ձեր խաղի ընթացքում զգում եմ, որ ձեր համբերությունը անսահմանափակ չի։ Խնդրում եմ հաջորդ խաղին ձեր ստուդիայում լսարանում ոչ մի մասնակից թող չլինի, որ չխանգարեն, որովհետև մենք էլ ենք բավականություն ստանում խաղից։ Համաձայն եմ։ Հասկանում եք, ես կարելի է շոգեքարշի համար 2 տող ասեմ։ Համեցեք։ Սպասում եք։ Համեցեք։ ԱԼՄ-ի շոգեքարշ, դուք հրում եք շոգեքարշը, որ շարժվի, բայց դա խաղ է, խաղ մեծերի, որտեղ մեծը մանկանում է, արտասանում և երգում է, ու ասում է իր տարիքը, շատ հաճախ էլ իր կարիքը, համբերում ես դու լսում այդ մեծ մարդկանց, որ տակավին ջահելացել ու մանկացել մասնակցելով ձեր շոգեքարշ խաղին, նվիրում ես դու բոլորի, ինչ որ կա ձեր նվերների ցուցակում, բայց արի ուտես, որ մեծերից շատերը չեն հասկանում, որ խաղ է սա և ոչ լոտո կամ վիճակախաղ, խնդրում են հեռուստացույց և ոչ մի խաղ, շոգեքարշից ձեր գծերը կկառուցվեն, կկառուցվի ու գնացքը գնա անցնի կայարանը մեր այրում։ Շնորհակալություն, շնորհակալություն, եվս կարող եք գալ մեզ մոտ, մենք անպայման ձեզ նվեր կտանք։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, այո, դուք ճիշտ եք, բուն իմաստը, ինչու չէ և հեռուստացույց տալն է, բայց ոչ 100%, որովհետև այն վաղ կլինի, ուրեմն ցանկը պետք է հանենք, միայն հեռուստացույցը, լավ պատասխանի, վատ պատասխանի, ուրեմն մի քիչ թող ասենք զգտեն, մենք հուշում ենք, օգնում ենք, ընտրաճում ենք, բայց դե հետո կա բարդ հարց, կա տետև հարց, ամենայն դեպս, որ սա սիրուն գեղեցիկ հաղորդաշար լինի, ես միայն դա եմ երազում, ես չեմ ափսոսում ոչ մի բան, մանավանդ մեր տարեցները, ափսոսենք չենք անի, մեր սեփականն է, ոչ թե ինչ-որ մեկը տվել է կամ մենք բաշխում ենք, մի խոսքով շնորհակալություն ձեզ ըմբռնելու համար, որ դուք հասկանում եք մեր շնորհակալություն։ Հարգելի ուրդեիտողներ, մեր 8-րդ չէ, 9-րդ մասնակիցն է, խնդրեմ ներկայացեք։ Հովանեսյան Կատարին է։
Katarine. Հովանեսյան Կատարինե։ Ուրախ եմ, իմ դուստրը եւս այդ անունն է կրում։ Որտեղից եք դուք։ Ես ծնվել եմ Օշականում, 50 թվականին եկել եմ քաղաք։ Շատ բարի։ Մենք կարող ենք Օշականցիներին ողջունել միասին։ Կարող ենք։ Ողջունում ենք Օշականցիներին, ցանկանում ենք իրենց ամենայն բարիք եւ գյուղապետին, որը շատ արժանի անձնավորություն է։ Ուրեմն գիտեք խաղի կանոնները, հիմա ես զանգը կտամ, շարժվեցինք։ Այո։ Ուրեմն հասել ենք Փամբակ, 5 միավոր։ Եթե ուշադիր լինեք, հարցը հեշտ հարց է։ Հայազգի աշխարհահռչակ տենիսիստ, որը վերջերս հրաժեշտ տվեց մեծ սպորտին։ Տեգին, եմ դուք դուրս կգաք այս հաղորդումից։ Ուրեմն ազգանունը Աղասի է, անունն է պետք, որ դուք ասեք։ Հայազգի աշխարհահռչակ տենիսիստ, որը վերջերս հրաժեշտ տվեց մեծ սպորտին, ազգանունը Աղասի է, անունը պետք է ասեք։ Եկեք ևս պտտենք, մենք կբացենք ձեզ համար տարը։ Երաժշտական կատարում ձեր պատվին։ Հայաստանի չէ, ինքը ամերիկյան սպորտսմեն է, բայց հայ է։ Չէ գիտեք, մեկ անգամ էլ պտտենք։ Եկեք մեկ անգամ էլ պտտենք, կասեք դուք, բացեք։ Եվս մի երաժշտական կատարում ձեզ համար, վայելեք երաժշտությունը։ Գյումրիում 70 միավոր։ Տիկին Կատարինե, Հայազգի արշակահռչակ, աշխարհահռչակ տենիսիստ, որը վերջերս հրաժեշտ տվեց մեծ սպորտին, ազգանունը Աղասի է, անունը, ուրեմն երկու տարը դուք գիտեք, ան, մի տարը բացեք։ Ամեն դրե։ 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 Ամե
Andre. Andre, ayo. Andre ağası. Հովանեսյան Կատարինեն ունի 140 միավոր։ Ավել մեր կողմից, ուրեմն, բացի հեռուստացույցից կարող են այլ նվերներ փտրել դիգի Կատարինեն։ DVD։ Ուրեմն, DVD, բայց վաղը կտան, կլինի։ Կլինի։ Ուրեմն, վերջացրա, ընտրեմ։ Շնորհակալություն ձեզ, կարող եք բանել դեպքը։